Debet ghetum dragroga Armine Chagaryani mahvan depki artiv megadranki arachadrvel rafting kazmakerpats ankerutyan tnorenin. Khnchakan komiten parzele vor navarkeluts arach anvtangutyan hrahangavorumner chi antskatsrel raftits oktvelu anvtangutyan gtsov gitelikneri stogum yev hrahangavorum chi katarel. Dra hetevankov 2022 tvakani mayisi 9-in jamat 15:30-i sahmannerum Debet gheti Khobayr Sanahin kayaran hatvatsi 3-ord kilometrum navarkelu untatskum kharin harvatselu hetevankov phchovi retine navak shrjvel e Այնտեղ գտնվող Արմինե Ճաղարյանն ընկել է գետը։ Այսօր ժամը 8:30-ի սահմաններում տեղեկություններ են ստացվել, որ փարակար խոշորացված համայնքում Երևանյան խճողում կրակոցներ են հնչել եւ կա վիրավոր։ Ոստիկաններն ու պարեկները նշված վայրում հայտնաբերել են Ford Magnish-ի ավտոմեքենա վարորդի նստատեղի ոտքերի տակ, դռան վրա եւ դրսում ասֆալտին արնանման հետքերով։ 30-ամյա մի քաղաքացու տեղափոխել են Վաղարշապատ բժշկական կենտրոն։ Դեպքի փաստով Վաղարշապատի քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Հերթական խոշոր չափի թմրանյութի հայտնաբերման դեպքը Պարեկները նախորդին ահազանգ են ստացել մի վարորդի մոտ թմրամիջոց կա Նիսանը հայտնաբերել են Դավթաշեն երկրորդ թաղամասում որտեղից վարորդին ապորինի թմրամիջոց պահելու հիմնավոր կասկածանքով ձերբակալել եւ տեղափոխել են ոստիկանության Դավթաշենի բաժանմունք Ուզարկությամբ հայտնաբերվել է 28 հատ պոլիէթիլինային տոպրակ լցված սպիտակ բյուրեղանման զանգվածով դեպքի փաստով նախաձեռնվել է քրեական վարույթ Օկտեմբերի 1-ին Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնից հաղորդում է ստացվել, որ հրազենային վնասվածքով բուժօգնության են տեղափոխել 27-ից 29 տարեկան 4 երիտասարդի, 4-ն էլ Զորախպյուր գյուղի բնակիչ։ Հիվանդանոց մեկնած օպերատիվ խումբը պարզել էր, որ երիտասարդները հրազենային վիրավորում ստացել են ժամը 20-ի սահմաններում Զորախպյուր գյուղի Հատիսի փողոցի 2-րդ փակուղում տեղի ունեցած վիճաբանության ժամանակ։ Իրավապահները պարզել են, որ հիվանդանոց տեղափոխված երիտասարդների հետ վիճաբանել են Զորախպյուրցի 28-ամյա եւ Երևանցի 32-ամյա երկու երիտասարդ, որի ընթացքում էլ Երևանի Դավթաշեն թաղամասի 32-ամյա բնակիչ Նիրմոտ ապորինի պահվող ատրճանակով կրակել եւ մարմնական վնասվածք է պատճառել նրանց։ Բացատրական աշխատանքի արդյունքում Դավթաշեն թաղամասի 32-ամյա բնակիչը 3 ներկայացել է ոստիկանության Կոտայքի բաժին եւ ներկայացրել ՉԶ տեսակի ատրճանակը։ Նոյեմբերի 20-ին ժամը 8:20-ի սահմաններում Եղվարդի բժշկական կենտրոնը տեղափոխվել երկու քաղաքացի, որոնց մարմնի վրա եղել են մարմնական վնասվածքներ։ Վիրավորները Կոտայքի մարզի բնակիչներ 37-ամյա Համայակ եւ 33-ամյա Գևորգ Գալստյաններն են, որոնք հիվանդանոցում չէին հայտնել իրենց ինքնությունը։ Ոստիկանները պարզել են, որ միասնական Պողոտայում գտնվող Crazy գիշերային ակումբում տեղի է ունեցել վիճաբանություն նրանց եւ ակումբի անվտանգության աշխատակից Երևանի բնակիչ 30-ամյա Աղասի Գալստյանի միջև Թրշնաբուծական ընկերությունը Քրվարույթի շրջանակում ամբողջությամբ վերականգնել է պետությունից թաքնված 256 միլիոն դրամ հարկերը։ Քնչական կոմիտեն պարզել էր, որ թաքցրել են ընկերության շուրջ 658 միլիոն դրամ շրջանառությունը եւ քրեական վարույթ էր հարուցվել։ Նոյեմբերի 22-ի առավոտյան ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն զանգած կինը հայտնել էր, որ Էջմիածնի Արագածի զանգվածի իր բնակարանից գողություն է կատարվել։ Հաղորդումը փոխանցվեց ոստիկանության Վաղարշապատի բաժին, որտեղից օպերատիվ խումբը մեկնեց դեպքի վայր։ Ըստ 84-ամյա տուժա Ստանտիրհու գողությունը պետք է կատարված լիներ վերջին 2 օրվա ընթացքում։ Ստանտիրհուին ցույց տվեց գիրքը, որի մեջ դրված էր $5000, իսկական դոլարները, որոնք փոխարինվել էին նույն արժեքի ուսանվեր թղթադրամներով։ Ստանտիրհուց ընդունվեց հաղորդում գողության վերաբերյալ իրավապահները, սակայն արտաքին զննության գողության հետքեր չգտան։ Իսկ հանգամանքները հուշում էին, որ հափշտակությունը ծանոթ մարդու գործ է։ Վարկածը ստուգելու համար իրավապահները կրկին զրուցեցին տանտիրուհու հետ ու պարզեցին, թե այդ ընթացքում ով է նրան յուր եկել։ Ոստիկանության Վաղարշապատի բաժնի ծառայողների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ պարզվեց, որ հափշտակությունը կատարել է Էջմիածինցի 42-ամյա Միկին, որը տուժածի ազգականն է։ Նույն օրը նա հայտնաբերվեց, ձերբակալվեց եւ տեղափոխվեց բաժին։ Ազգական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվեց գողոնի մի մասը՝ $200։ Բացատրական աշխատանքի արդյունքում նա խոստովանեց որ գողոնի մյուս մասը $4800 իր տանն է եւ պատրաստ է ներկայացնել 42-ամյա կինը եւ կազմված փաստաթղթերը ներկայացվել են Վաղարշապատի քնչական բաժին հանգամանքները պարզվում են Ապօրինի թմրանյութ պահելու, օգտագործելու եւ վիրացնելու անմիջականորեն ծակած հիմնավոր կասկածով նոյեմբերի 7-ին ձերբակալվել եւ Արաբկիրի բաժինը տեղափոխվել 46-ամյա մի տղամարդ, իսկ նրա օպելը տեղափոխվել է բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Արաբկիրի քրեական հետախույզների ստացած օպերատիվ տեղեկությունը հաստատվեց անձնական խուզարկությամբ 46-ամյա տղամարդու մոտ հայտնաբերվեցին կպչուն ժապավենի 2 փաթեթ, որոնց մեջ 4.2 գրամ դեղնականաչավուն զանգված կար եւ քարի նման զանգվածներ, որոնց մեջ նույնպես դեղնականաչավուն զանգված էր, ընդհանուր 24.97
7 գրամ։ Եղվարցի տղամարդը ներկայացվել է Արաբկիրի քնչական բաժին, որտեղ տվել է խոստովանական ցուցմունք։ Նա հայտնել է, որ հայտնաբերվածը ձեռք է բերել Telegram-ից, ըստ նախնական տվյալների, նպատակը դրանց իրացումն էր։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում մեքենայի խուզարկությամբ հայտնաբերվել է թվով 2 ատ պլաստմասե տարա, որոնց մեջ առկա էր դեղնականաչավուն զանգված, որոնց ընդհանուր քաշը կազմեց 277 գրամից ավելի, եւ 1 հատ զիփաթեթով փաթեթավորված քարենման զանգվածներ, որոնց մեջ առկա էր դեղնականաչավուն զանգված, որոնց ընդհանուր քաշը կազմեց 163 գրամից ավելի։ Նշանակվել է փորձաքննություն, նախաձեռնված քրեական վարույթը շարունակվում է, հանգամանքները պարզվում են։ ԱՊՕ-ի թմրաշրջանառությունը որպես մարդու առողջության դեմ ուղղված հանցագործություն չարիք է։ Ցավոք, ԱՊՕ-ի թմրաշրջանառության ծավալները մեծանում են, պայմանավորված նաև տեխնոլոգիաների զարգացմամբ, հատկապես Telegram-յան ալիքներով։ Որդորում ենք զերծ մնալ թմրանյութերի օգտագործումից և դրանք շրջանառելուց։ Թմրամոլության դեմ պայքարը ներքին գործերի նախարարության ոստիկանության առաջնահերթություններից է, հետևաբար ամեն օր նոր թափ է ստանում հանցատեսակի դեմ պայքարը և առավել պարբերական ԱՊՕ-ի թմրաշրջանառությունը հակազդելու միջոցառումները։ Նոյեմբերի 23-ին կեսգիշերն անց Արագածոտնի մարզի պարեկները աշտարակի մողնի թաղամասում ստուգման նպատակով կանգնեցրել են Վարդենիսցի 32-ամյա մի տղամարդու վարած Մերսեդեսը։ Բեռնախցիկում և սրահում նրանք նկատել են գունավոր մետաղներ։ Վարորդը հայտնել է, որ փետրվարի սկզբից մինչ նոյեմբերի 21-ն ընկած ժամանակահատվածում Հայաստանի էլեկտրական ցանցերի Վարդենիս մասնաճյուղի տարածքից պարբերաբար գողացել է 90 կիլոգրամ պղնձե մալուխ։ Վարորդը և 31-ամյա ուղևորը տեղափոխվել են ոստիկանության աշտարակի բաժին, իսկ մեքենան բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Տղամարդիկը և դեպքի արդիվ կազմված փաստաթղթերը ներկայացվել են Արագածոտնի մարզային քնչական վարչություն, հանգամանքները նախաքննության պարզվում են։ Ոստիկանության Արմավիրի բաժնի քրեական հետախույզները ստացել էին օպերատիվ տեղեկություն, որ Արմավիր քաղաքի բնակիչ 58-ամյա մի տղամարդ տնամերձ հողամասում ցանել և աճեցնում է կանեպ, իսկ տանուկի շինություններում պահում է կանեպից պատրաստած թմրանյութ։ Տեղեկությունը ստուգվեց ու հաստատվեց Արմավիրի մարզային քնչական վարչությունում նախաձեռնվեց քրեական վարույթ, որի շրջանակներում էլ նոյեմբերի 20-ին զնություն կատարվեց տղամարդու տանը։ Հետնամասում հայտնաբերվեց մետաղյա տարա, լցված կանեպանման զանգվածով, որի քաշը կազմեց ավելի քան 3 կիլոգրամ։ Նույն զանգվածից տարբեր քաշերի ու տարբեր տարաներում և փաթեթներում հայտնաբերվեցին նաև այլ տեղերում։ Ընդհանուր հայտնաբերվեց մոտ 4.5 կիլոգրամ զանգված։ Տանտերը հայտնեց, որ հայտնաբերվածն իրենն է կանեպից պատրաստած թմրանյութը անձնական օգտագործման համար։ Նույն բովանդակությամբ մի տեղեկություն էլ ստացան Արմավիրի բաժնի անչափահասների գործերով և ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողները։ Այս դեպքում էլ տեղեկությունը հաստատվեց ու նախաձեռնվեց քրեական վարույթ։ Նոյեմբերի 21-ին զննություն կատարվեց Նալբանդյան գյուղում 46-ամյա տղամարդու տանուկից կառույցներում։ Բաքում գետնափոր շինության առաստաղում հայտնաբերվեց պոլիէթիլենային տոպրակ կանեփանման զանգվածով, որի քաշը 35 գրամ էր։ Նույն զանգվածից հայտնաբերվեցին նաև ապակե տարաներում, ընդհանուր քաշը կազմեց մոտ 1 կիլոգրամ։ Այս դեպքում էլ տանտերը հայտնեց, որ հայտնաբերվածն իրենն է կանեպից պատրաստած թմրանյութը անձնական օգտագործման համար։ Երկու դեպքով էլ հանգամանքները պարզվում են։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության կենտրոն և Նորք Մարաշ վարչական շրջանների քնչական երկրորդ բաժնում քննվող քրեական վարույթի շրջանակներում որոնվում է տեսագրության մեջ պատկերված անձը։ Քրեական վարույթով բազմակողմանի օբյեկտիվ և լրիվ քննություն ապահովելու նպատակով միջոցներ են ձեռնարկվում տվյալ անձին հայտնաբերելու ուղղությամբ։ Խնդրում ենք նշված անձին ներկայանալ վարույթն իրականացնող մարմնին կամ ովքեր ճանաչում են նրան, որևէ տեղեկություն ունեն նրա ինքնության կամ գտնվելու վայրի մասին, հայտնեն Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության կենտրոն և Նորք Մարաշ վարչական շրջանների քնչական երկրորդ բաժին։ Հայաստանի Հանրապետության Պետականի Կոմիտեի կոմիտեն հետամուտ լինելով ստերային շրջանառության դեմ ուղված պայքարի օրենքով իրեն վերապահված գործառույթների անշեղ կատարմանը տեղեկացնում է, որ շարունակվում է դեռևս 2023 թվականի փետրվարին հայտարարված Actrade Soft համանախագահ պատասխանատվությամբ ընկերության կողմից սպասարկվող տեղեկատվության շտեմարանի սերվերի հետազոտման աշխատանքները, որում արտացոլված է հարկ վճարողների իրական իրացման շրջանառությունները։ Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների և քնչական կոմիտեներին վերապահված գործառույթների շրջանակում մասնավորապես սերվերում պարունակվող տեղեկատվության վերծանման, համապատասխան ուսումնասիրությունների, գաղտնի քնչական գործողությունների և համալիր օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում հաստատվել են այլ տնտեսվարող սուբյեկտների կողմից իրացման շրջանառությունները թաքցնելու նոր հանգամանքներ։ 2023 թվականի հուլիսից մինչև նոյեմբեր ամիսներն ընկած ժամանակահատվածում համալիր հարկային ստուգումների, հարկային վարչարարության և վարութային գործողությունների արդյունքում առանցին կազմակերպությունների կողմից արդեն իսկ ներկայացվել են ճշտված հարկային հաշվարկներ, հայտարարելով նախկինում թաքցրած հարկային պարտավորությունները։ Արդյունքում
մասնավորապես Avan Group ընկերության գծով ֆիրմայի անվանումը Beaumont առաջացել է շուրջ 720 միլիոն դրամի լրացուցիչ հարկային պարտավորություն, իսկ Սպիտակի թշնամբուծական կոմբինատ ընկերության գծով 258 միլիոն դրամի լրացուցիչ հարկային պարտավորություն։ Նշված 978 միլիոն դրամի չափով գումարներն ամբողջությամբ վերականգնվել են։ Ընդ որում, ամենօրյա լայնածավալ աշխատանքների արդյունքում բացի նշված ընկերություններից, այլ հարկվճարողների մոտ եւս հայտնաբերվել են չհետարագրված շրջանառություններ։ Ըստ վերային շրջանառությունը կազմել է շուրջ 18 միլիարդ դրամ, իսկ չվճարված հարկերի չափը շուրջ 5 միլիարդ դրամ, որից արդեն շուրջ 600 միլիոն դրամ վերականգնվել է։ Տեղեկատվության շտեմարանից վերհանված տեղեկատվության հիման վրա հարկվճարողների հարկային պարտավորությունների ճշտման գծով քնչական եւ ստուգողական վարույթները շարունակվում են։ Պետական եկամուտների կոմիտեն տնտեսվարող սուբյեկտներին հորդորում է զերծ մնալ հաշվապահական հաշվառման փաստաթղթերում եւ հարկային հաշվարկներում, կեղծ տվյալներ ներառելու եւ իրացման շրջանառությունները թեր հայտարարելու արատավոր երևույթից։ ՊԿՀ հետևողական է լինելու հարկային մարմին ներկայացող հաշվարկ հաշվետվություններում արտացոլված եկամուտների եւ ծախսերի արժանահավատությունը պարզելու հարցում։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի բաժին։ Հայաստանի Հանրապետության Պետական Եկամուտների Կոմիտեի Հետաքննության եւ Օպերատիվ Հետախուզության Վարչությունը շարունակում է կառուցապատման ոլորտում հարկային մարմնի հսկողության ենթակա իրավախ ախտումներով գործունեություն իրականացնող հարկատուների նկատմամբ անզիջում պայքարը։ Բացահայտվել է մի խումբ անձանց կողմից նախնական համաձայնությամբ առանձնապես խոշոր չափերի հարկեր չվճարելու նախապատրաստության հերթական դեպքը։ Հետաքննության եւ Օպերատիվ Հետախուզության Վարչության ոլորտային թիվու դուբաժին օպերատիվ տեղեկությունները ինստանցվել առայն, որ Երևան քաղաքի կենտրոն վարչական շրջանում կառուցապատման գործունեություն իրականացնող Փակ բաժնետիրական ընկերության տնօրենն ու բաժնետերը նախնական համաձայնությամբ խախտելով հաշվապահական հաշվառման մասին, անկախի գործառությունների մասին Հայաստանի Հանրապետության օրենքների, ինչպես նաև ՀՀ դրամով գործարքներ կատարելու օրենսդրական պահանջները, բնակարանների օտարման ժամանակ առու վաճառքների պայմանագրերում պակաս են նշում վաճառվող բնակարանների արժեքները, իսկ գումարի մնացած մասը արտաժույթով ԱՄՆ դոլարով ստանում են կանխի եղանակով, այդ կեր պայմաններ ստեղծելով հարկման համար հիմք հանդիսացող հաշվարկներում խեղաթուրված տվյալներ մտցնելու միջոցով առանձնապես խոշոր չափերի հարկեր չվճարելու նպատակով։ Ստացած օպերատիվ տեղեկությունների ստուգման եւ հարկային մարմին հսկողության լիազորություններ վերապահող իրավական ակտերի պահանջների խախտումների բացահայտման նպատակով իրականացվող անդրաժեշտ օպերատիվ հետախուզական միջոցառումների ընթացքում հաստատվել էր, որ վերոհիշալ անձինք բնակարանի ենթադրյալ գնորդից կանխիկ եղանակով եւ արտարժույթով պետք է ստանան բնակարանի գնման համար կանխավճար։ Կառուցվող շենքից 173.9 քառակուսի մետր մակերեսով 556.480 ԱՄՆ դոլար իրական արժեքով բնակարանը 175 միլիոն ՀՀ դրամով վաճառելու վերաբերյալ պայմանագիրը ընկերության տնօրենի կողմից ենթադրյալ գնորդի հետ ստորագրելուց շուրջ 1 ժամ անց իրացման շրջանառությունից պակաս ցույց տրման ենթակա 103 000 ԱՄՆ դոլարը ենթադրյալ գնորդի կողմից ընկերության բաժնետեր ԺԳ-ին կանխիկ եղանակով վճարելուց հետո հանցանք կատարած լինելու անմիջականորեն ծակած հիմնավոր կասկածի առկայության հիմքով ձերբակալվել ու հետաքնության եւ օպերատիվ հետախուզության վարչությունը տեղափոխվել ընկերության բաժնետեր ԺԳ-ն, որտեղ կատարվել է նաեւ անձնական խուզարկություն։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում բացահայտվել է մի խումբ անձանց կողմից նախնական համաձայնությամբ առանձնապես խոշոր չափերի շուրջ 163.440.597 ՀՀ դրամ հարկեր չվճարելու նպատակով հարկման համար հիմք հանդիսացող հաշվարկներում խեղաթյուրված տվյալները մտցնելու նախապատրաստության առերևույթ հանցանքի դեպք։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածով հաղորդում է ներկայացվել քնչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների եւ մաքսանեգությունների քննության գլխավոր վարչություն, ուր ներկայացվել են նաեւ կազմված փաստաթղթերն ու ձերբակալված ԺԳ-ն։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի բաժին։ Հայաստանի Հանրապետության Պետական Եկամուտների Կոմիտեի մաքսանեգության դեմ պայքարի վարչությունը շարունակում է անզիջում պայքարը թմրամիջոցների եւ հոգեմետ նյութերի Հայաստանի Հանրապետության սահմանով անօրինական տեղափոխման ուղղությամբ։ Որպես մաքսանեգության դեմ պայքարի վարչության Սյունիքի տարածաշրջանային բաժնի Մեղրիի բաժանմունքի եւ հարավային մաքսատուն վարչության Մեղրիի մաքսային կետ բաժնի աշխատակիցները համատեղ իրականացված մաքսային հսկողության ընթացքում զնման են ենթարկել Իրանից Հայաստան ժամանած Իրան Իսլամական Հանրապետության քաղաքացի ՂԱ-ի կողմից չհագործվող ավտոբուսը։ Սնության արդյունքում հայտնաբերվել է շականակագույն կաշվե պայուսակ, որի կողային պատերը լցված են եղել մետամֆետամին տեսակի թմրամիջոցի բյուրեղանման զանգվածներով։ Նշված դեպքով ՊԵԿ մաքսանեգության դեմ պայքարի վարչության օպերատիվ հետախուզության բաժնի աշխատակիցները ձեռնարկել են օպերատիվ տեղեկությունների ձեռքբերում ու վերահսկելի մատակարարում եւ գնում անհետաձգելի օպերատիվ հետախուզական միջոցառումները։ Պարզվել է, որ նշված պայուսակը Հայաստանի Հանրապետությունում պետք է ստանա Չինաստանի Ժողովրդական Հանրապետության քաղաքացի ԼԼ-ն։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների շրջանակում
Մետամֆետամին տեսակի թմրամիջոցի բյուրեղանման զանգվածներով վայուսակի փոխարեն նույնանման փոխարինված զանգվածներով վայուսակը ստանալուց հետո ձերբակալվել է ԼԼ-ի կինը, Հայաստանի Հանրապետության քաղաքացի ՍԽ-ն։ Վերջինս իր բնակարանում ունեցել է նշված կաշվե վայուսակի նմանվող ևս 3 վայուսակ և դրանք հանձնել է ՊԵԿ աշխատակիցներին։ Զնության արդյունքում բարձվել է, որ նշված պայուսակները նույնպես լցված են եղել մետամֆետամին տեսակի թմրամիջոցի բյուրեղանման զանգվածներով։ Թմրամիջոցի մաքսանեգություն կատարած լինելու անմիջականորեն ծակած հիմնավոր կասկածի առկայության հիմքով։ Կոմիտեի մաքսանեգության դեմ պայքարի վարչությունում ձերբակալվել է վարչություն ինքնակամ ներկայացած Չինաստանի քաղաքացին, որտեղից էլ վերջինս տեղափոխվել է Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների և մաքսանեգությունների քննության գլխավոր վարչություն։ Հիշալ դեպքով ձեռնարկված միջոցառումների արդյունքում շրջանառությունից դուրս է բերվել ավելի քան 10 կիլոգրամ քաշող մետամֆետամին տեսակի թմրամիջոց, որի շուկայական արժեքը գերազանցում է 800 միլիոն ՀՀ դրամը։ Դեպքի արդիվ քնչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների և մաքսանեգությունների քննության գլխավոր վարչությունում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածների հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ, կատարվում է նախաքննություն։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։ Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 59 դեպք։ Անցած 1 օրում արձանագրվել է 6 պատահար, 8 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։